Palmarden. Enkan vokeshunj elitun etsak vor yes hentsi ma ozem mat zeng verstem gnam chakat. Shnorakalenk. Mer yelutnern avartvetsin, hima petke meng hastatenk khorti kazme, gortsadir komiten yev entunenk mi haytarutyun. Michev khorti kazme knerkasmem zer ushadrutyana, kich heto zayne kpokhantsem Annain, vorher kennt mir heute auch die Züne, vorher petke naiv formal testage dis kwerkeng. Mir gaga parakan Plattforme, schaden tatsache, je wies chem kar chem uzum ais ambochen tetsel, manavan zes bajan vele. Uaki mikani karevor drutner artenis zer bajan vas pasta tchtits. Plattform ner kaatsvatse himnavorum ner te inchi petke menk hatkapes Rusastani het. Կազմենք այդ միութենական պետությունը, որովհետև արդեն իսկ բանախոսներն ասացին, եւ դա անվրաապնդված է պլատֆորմի առաջնամասում, որ մեզ կապում է դարավոր բարեկամությունը, եւ մենք նույն հավատքի եւ նույն արժեհամակարգի գրողներն ենք։ Նշվում է փաստաթղթում նաեւ, որ 18 թվականին ապրիլ-մայիսին տեղի ունեցած հեղաշրջումը դա կազմակերպված էր արտասահմանյան արևմտյան հատուկ ծառայությունների կողմից եւ նա վնասեց Հայաստանի Հանրապետությանը եւ նաեւ ուղղված էր հարավային Կովկասից Ռուսաստանի Դաշնությանը դուրս մղելուն։ Այստեղ նաեւ նպատակներ կար, որ պետք է բլիցկրիգով պարտության մատնեին Արցախին եւ Հայաստանին, եւ հետո պետք է Հայաստանում ընդլայնվեր, ծավալվեր հակառուսական դրամատրություններ եւ պետք է Ռուսաստանը դուրս մղվեր հարավային Կովկասից, այստեղ տեղակայվեն ՆԱՏՕ-ի խաղապահ ուժեր եւ հսկողության տակ վերցնեն ամբողջ ռեյոնը։ Նշվում է այստեղ փաստաթղթում նաև, որ այս նոր իշխանությունները հետևողականորեն կազմականդել են հայոց բանակը, բոլոր պետական խորհրդանիշները, ազգային անվտանգության համակարգը, այլ կերպ ասած, ինչպես փաստեց և պարոն Դանելյանը, և պարոն Մարդոյանը, պլանավորված պարտության տանելու համար պետք էր կազմալուծվել նաև նախ և առաջ հայ հասարակությունը եւ հոգեպես եւ բարոյապես եւ ամբողջ անվտանգության կարուսները խալխլվեին։ Նշվում է այստեղ նաեւ, որ ադրբեջանա-թուրքական հսկողության տակ են անցել Արցախի հարավային հատվածում Իրանի հետ 105 կիլոմետրանոց մի ամբողջ հատված, որը լուրջ վտանգ կա, որ կտեղակայվեն նաեւ Թուրքիայի ուժերը, որը ՆԱՏՕ-ի անդամ է եւ այդտեղ հասկանալ է, թե ինչ պատճառներով դրանք կլինեն։ Մի կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն դարձնել, որ ըստ էության այս ծրագիրը, այս դավաճանական ծրագիրը չկայացավ, հատկապես հայ զինվորի, հայ լեյտենանտմիջին սպայական կազմի, հայ գեներալիտետի անձնավեր պայքարի արդյունքում, որտեղ հազարավոր զոհեր տվեցինք, և այդ պատերազմի երկարացման պրոցեսը հնարավորություն ստեղծեց, որ Ռուսաստանի Դաշնությունը և անձամբ Վլադիմիր Վլադիմիրովիչը միջոցներ ձեռնարկի և կանգնեցվի պատերազմը։ Եվ մեր փաստաթղթում մենք մեր խոնարհումն ենք հայտնում մեր հերոս զինվորներին, մեր հերոս զինվորների ծնողներին, արցախյան պատերազմի վետերաններին։ Մենք հպարտանում ենք մեր պապերով, ովքեր կռվել ու հաղթել են, ապահովել են, հաղթանակ են ապահովել հայրենական մեծ պատերազմում, Սարդարապատի և Բաշապարանի ճակատամարտերում և այլն։ Սա մեր նախաբանն էր, ըստ էության հիմա մենք Անային փոխանցենք ձայնը, որը կընթերցի հայտարարություն և մենք քվեարկենք։ Խնդրեմ։ Եվ այսպիսով մենք հայտարարում ենք հայոց պետականության և հայ ժողովրդի պատմության արդի ծայրահեղ վտանգավոր և ճակատագրական փուլում մենք հավատացած ենք, որ հայ ժողովրդի, Հայաստանի ինքնիշխան պետականության և Արցախի Հանրապետության անվտանգ գոյությունը, ապագան և բարգավաճումը մեր դարավոր բարեկամ և դաշնակից Ռուսաստանի հետ, նոր քաղաքական միության ստեղծման, Ռուսաստանի հետ հզոր, Հայաստանի կառուցման մեջ է, ինչը հնարավոր է միայն այն պայմաններում, երբ Հայաստանը Ռուսաստանի հետ կազմի միութենական նոր պետություն։
Այս տեսլականը իրականություն դարձնելու համար մենք հիմնում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության ազգային հասարակական վերկուսակցական շարժումը։ Շարժման նպատակն է համախմբել հայ հասարակությանը Հայաստանի ապագայի տեսլականի շուրջ, մասնավորապես Ռուսաստանի հետ միության պետությունում։ Նրանք, ովքեր սատարում են Ռուսաստանի հետ նոր դաշինքի ձևավորմանը, կողմ են ուժև և ինքնիշխան Հայաստանին։ Միաժամանակ հայտարարում ենք մեր համերաշխությունը, քաղաքական այն բոլոր ուժերն, շարժումներն ու կազմակերպությունները, աշխատանքային կոլեկտիվներն ու առանձին քաղաքացիները, որոնք պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Կեցե հայ հերոս գեներալը, հայ սպան, հայ զինվորը, որոնք երբեք զենքը ձեռքից բաց չթողեցին։ Կեցեն մեր կամավորները և ֆիդայինները։ Կեցեն մեր դաշնակից Ռուսաստանի զինվորը, սահմանապահը և խաղապահը։ Կեցե հայ ազգը, ով կհեռացնի դավաճաններին և կշտկի իր մեջքը նոր հաղթանակներով։ Նաև շարժման կազմակերպության մշակել է ծրագրային դրույթներ, որոնցից մի քանի առանցքայինները ցանկանանք ներկայացնել ձեր ուշադրությանը։ Նախ ներողություն խնդրում եկեք այսպես ֆորմալ տեսակետից, որպեսզի համաժողովի հավանության արժանանա այս հայտարարություն և մենք հետո հրապարակենք մամուլում, որ կողմ դեմ ձերոպա չկվարկեմ, կան դեմ մարդիկ, որ այս հայտարարությունը մենք համաժողովի անունից հրապարակենք մամուլում։ Ձեր չեմ տեսնում, դեմի ուրեմն համարենք, որ համակարծություն է դալիճում։ Խնդրեմ, Աննա ջան, մի քանի դրույթներ։ Շարժում իր ծրագրային դրույթներում ներառում է հայ-ռուսական հարաբերությունները հասցնել որակապես նոր մակարդակի, ընդհուպ մինչև Ռուսաստանի հետ միութենական պետություն ստեղծելը, Արցախի անվտանգությունը ապահովել ռուս խաղապահների հետ համագործակցության մեջ, Արցախի հարցը լուծել վերոհիշյալ միության կազմավորման շրջանակներում, վերականգնել հայոց բանակի հզորությունը, ապահովել ժամանակակից զինտեխնիկայով, կյանքի կոչել ազգ-բանակ գաղափարախոսությունը, բանակաշինության գործընթացը իրականացնել Ռուսաստանի աջակցությամբ։ Հայաստանի տնտեսական վերելքը պետք է իրականացվի ԵԱՏՄ-ի շրջանակներում, ինչպես նաև Հայաստան-Ռուսաստան միութենական պետության ստեղծումով ձևավորվելիք ընդհանուր շուկայի, աշխատանքի բաժանման և պլանավորման սկզբունքների հիման վրա։ Հայ ազգի ինքնության, հայ ազգային արժեհամակարգի պահպանման, հայ եկեղեցու ամրապնդման, հայ ընտանիքի անձեռնամխելիության խնդիրների վերականգնել Հայաստանի անվտանգության համակարգը, արգելել Սորոսի հիմնադրամի և նման ազգակայքայիչ գրանտակեր կառույցների, տոտալիտար աղանդների, համասեռամոլության քարոշչությունն իրականացնող կառույցների գործունեությունը, սահմանել օտարերկրյա ագենտի կարգավիճակ, ստեղծել պետհանձնաժողով Արցախյան պատերազմում պարտության պատճառները ի հայտ բերելու նպատակով։ Ձեր ծափերը հավաստում եմ, որ նաև ծրագրային այս դրույթներին, որոնցից առանցքայինները կարտացինք, համաձայն են։ Ինձ տեղեկացրեցին և ես արձագանքներ եմ լսում դահլիճից, որ շատերն են ցանկանում ելույթ ունենալ, բայց մենք դահլիճը վերցրել ենք սահմանափակ ժամանակահատվածում, արդեն իսկ հետ ենք ընկել։ Մենք սա մեր վերջի հանդիպումը չէ, մենք դեռ բազմաթիվ հանդիպումներ ենք ունենալու և քաջ գիտակցում ենք, որ դուք ուզում եք սրտի խոսք ասել, դրանց հնարավորությունը մենք ձեր համար անշուշտ կստեղծենք, բայց պիտի ներող լինեք ոչ այսօր։ Դրսում, պարոն Մարդույանը հուշում է, որ դրսում հիմա սկսվելու է հանրահավաք և երթ, և հնարավորություն կա այնտեղ ելույթ ունենալ, համարենք, որ այս ձևաչափը կտեղափոխվի նաև հրապարակ։ Այս պահին ուզում եմ ընթերցել ձեր հավանությանը ներկայացնել խորհրդի կազմը, շարժման խորհրդի կազմը, այսինքն ուժեղ Ռուսաստանի հետ հանուն նոր միություն շարժման խորհրդի կազմը, Ավագյան քնարիկ, գիտությունների ազգային ակադեմիա պատմության ինստիտուտի առաջատար գիտաշխատող պատմական գիտությունների թեկնածու, Առաքելյան Վրեժ,
Roslin Arvesti Handesi Himnadir Yev Glakhavor Khmbagir Aghababian Arthur Moses Khorinatsi Hamarsani Rektor Fizmat Gidutsneri Teknatsu Avedesyan Lia Hokeban Vsearmianske Raditelske Komitet Председатель этого комитета Avakyan Pavel Evrasiakan Hetazutyunneri Institute-i Haykakan Masnachughi Tnoren Alexander Amaryan Ազգային եւ հոգեոր արժեքների պաշտպանության ազգային ճակատ ՀԿ-ի նախագահ Ռուբեն Այվազյան Ալյանս կուսակցության խորհրդի անդամ Վահան Բաբայան Ռեֆորմիստների կուսակցության խորհրդի նախագահ Բաբուխանյան Զարուհի տարածաշրջանային գիտակրթական կենտրոնի կենտրոն միավորման ՀԿ նախագահ դասախոս բանասիրական գիտությունների տեխնացու Բոստանջան Վարդան մեր հայտնի պրոֆեսորը երկարամյա դասախոս պրոֆեսոր եւ ազգային ժողովի երկարամյա պատգամավոր մեր հարգարժան պրոֆեսոր Վարդան Պոստանջանը Գալսյան Աշոտ Ալյանս կուսակցության խորհրդի անդամ Գրիգորյան Արտակ գրող Սիմ փոխնախագահ Չարենցավանի մտավորականների միության նախագահ Գրիգորյան Գրիգոր միջազգային փորձագետ Գրիգորյան Հակոբ բժիշկ բժշկական գիտությունների տեխնացու Ռազմիկ Դավոյան գրող հրապարակախոս բոլորիս քաչ հայտնի Սմբատ Դավոյան տեխնիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Դմիտրի Մարտիրոսյան գրող հրապարակախոս Ղրիմի բարեկամներ ակումբի անդամ Գագիկ Կիրակոսյան պոլիտեխնիկական համալսարանի ամբիոնի վարիչ տեխնիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Կարո Վարդանյան գրականագետ գրականության ինստիտուտի տնօրեն Գայանե Ներսիսյան, երկչուհի, դասախոս, հ վաստակավոր արտիստ, ՀԴ անդամ։ Մարիա Պիմենովա, Հայաստանում ռուս համայնքի ներկայացուցիչ։ Մանե Հովումյան, ճարտարագետ, դասախոս։ Ավակ Հարությունյան, Եվրասիական ակումբի անդամ, պատմական գիտությունների տեխնացու։ Հակոբ Մանուչարյան, քաղաքացիական դասախոս, պատմական գիտությունների տեխնացու դոցենտ։ Սերժ Սրապիոնյան գրականագետ ԵՊ դասախոս բանասիրական գիտությունների տեխնացու դոցենտ Իրինա Ծատուրյան հոգեբան Էդիկ Մինասյան պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Էդուարդ Պալադով հունական համայնքի ղեկավար Նատալիա Սաղյան ռեֆորմիստներ կուսակցության խորհրդի անդամ Սամվել Ղուկասյան գեներալ-մայոր Գագիկ Հարությունյան ցանցային համալսարանի ռեկտոր քաղաքագիտության Տեխնացու Սամվել Նազարյան կառավարման փորձագետ Թաթուլ Պետրոսյան գեներալ-մայոր Արեք Ափինյան գրող գրականագետ համահայկական գրողների միության նախագահ Մինասյան Կարապետ գործարար եւ վերջինը Գայանե Գասպարյան ռեժիսոր Ահա տեսեք ինչ պատկառելի կազմ է նախ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս մարդկանց, որոնց անունները ընթերցեցի, որոնք տվել են իրենց համաձայնությունը ոչ թե ձևական առումով գեղեցկացնելու համար այս խորհրդի կազմ, այլ իրենք եւ հոգով, եւ սրտով, եւ գաղափարով կողմ են Ռուսաստանի հետ նոր միութենական պետության կազմավորմանը եւ այս կարամ ասեմ այս գեներալիտետը, որը ես ձեզ ներկայացրեցի այս հզոր թիմով, մենք անպայման իրականություն դարձնենք շատ մոտ ապագայում մեր ծրագրերն ու գաղափարները։ Համաժողովի անունից նորից պետք է ասեմ, համաձայն եք, որ այս խորհուրդը ձևավորվի, այն կազմը հրապարակենք եւ ըստ էության մենք արդեն գործադիր կոմիտեն ունենք, խորհուրդն էլ ձևավորեցինք եւ երկու մարմինների համատեղ գործնության արդյունքում եւ ձեզ կտեղեկացնենք եւ հանրությանը մեր հետագա ծրագրերի մասին։ Դեմ կա, որ այս կազմը հաստատենք համաժողովի անունից։ Չկա, ուրեմն հաստատված է, շնորհավորում եմ մեր խորհրդի անդամներին։ Հարգելի ժողովուրդ, ըստ էության մենք մեր օրակարգը սպառեցինք, հիմա ավարտում ենք, բայց մենք ունենք նաև մի փոքր այլ միջոցառում, որը արդեն դահլիճի սահմաններից դուրս կլինի, հենց դուրս գաք
միանգամից քայտվեք այդ միջոցառման տեքստում, ստեցյուն ձեզ շնորհակալություն։